մժողով ճանկարի, որ պատճառով նպատակով հավաքվել են։ Այսօր մայիսի 18-ն է, մեր պապայի տարեդարձը։ Ես եմ Արաքսյան եմ, իր մեծ աղջիկը Վիկայի մաման։ Ես եմ։ Դա միջ թե աղջիկը։ Լավ է դա։ Մամա ջան։ Ես եմ Վիկան եմ։ Ո՞ւմ աղջիկը։ Էս Արաքսայի աղջիկը, իմ գանձուկը։ Իսկ ես Արևիկին Գերուհին եմ, իսկ ես ձեր խոնար ծառան, Անուշն եմ Բաբայան։ Ես Հասմիկն եմ, հետ պայծառ Արևիկին Գերուհին, որի շատ սիրում ենք մենք։ Ես Աշոտն եմ, աշխարհի ամենալավ տատի Թորը։ Բրավո, բրավո, ճիշտ ես խոսում։ Ուի պապիկի անուն։ Բարի ձեզ, ես Ռաֆայելն եմ։ Ռաֆայելը Լիլիթի Սամուսինը։ Այո։ Գնանք դալշա։ Տեսնենք ստեղով այն ինչ են անում։ Ներկայացեք, ով եք։ Ներկայացի, Ռաֆ։ Ես Հոբելարի տղեն եմ։ Ահա։ Հավաքտրեն։ Հավաքտրեն մեր Գանց Ռաֆայելը, մեր Գանց Դանիելի պապա։ Տատայի հետ էլ խոսա, դա։ Ո՞ն է տատային։ Տիկցի է, դա։ Պրիվետ։ Մի հատ քեզ կոմարա։ Մեր Դանիելը, ասա ես Դանիկն եմ։ Մի քանի քիչ։ Ասա ես Դանիկն եմ։ Դանիկն է իշտը։ Այսօր էլ գլխավոր մեղավոր է այսօրվա։ Մեր Աշոտը գնա։ Գործի ենք դրել խորոված են անում։ Հեսա մաման, հեսա է մեր հյուրերը։ Տեսեք ինչ լավ տեղ է։ Սեփական տուն, սեփական բակ։ Ինչ։ Ինչ։ Սկուշ չգնաս, Դանի կնգնես ընդեղ։ Դանիել, գան, սիրում եմ քեզ, իմ հրաշքի, մորի, տատայի գոնդ, ջոնով։ Դանիկս Բաբայանի, Բաբայանի տղեն։ Աստղերը փայլում են այս գիշեր, ժամերը դառնում են լավ հուշեր, քո ցավը ես տանեմ, սիրեմ ու պաշտպանեմ, երջանիկ քեզնով քեզ հետ լինեմ, օրերը գլոր գլոր գնում, ասա ինձ, թե ինչ եմ ես մնում, թե սիրտը չպահեր, մի այն սիրո պահեր, հավատա մեզ պահեր, Առաջին չորնիկը, անձուկը մեր, հրոշքը մեր, բարմենն այսօրվա մեր աղջիկը։ Անձուկն է դատայ, կենք ձիս, մի կերպ նստացրել է Դանիկին գամակի մեջ, դու լինք նա նստել։ Ես բայց ծուխից խորովածի ծուխը լավ պարս չի դուրս գալիս։ Դանիկ, Դանիել,
Ուր ես գնում? Ինձ դուշկանից կոյիտ, ու պայցակալ as a meditation, and those he plays never suspect. He doesn't play for the money he wins. Dans
Разные, но
тиши, тот, кто не успел скопить, тот, кого уже нигде не видел, ничем не делал. Нитка, бархат, да иголки, вот. А, моя семья, душа, любовь, мое богатство —